Ադրբեջանը պատասխանել է խաղաղության պայմանագրի վերաբերյալ հայկական կողմի առաջարկներին։ Այսօր ավելի քան 4 ժամ տևած ասուլիսի ժամանակ հայտարարել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը, ընդգծելով, որքան առաջ են գնում բանակցություններն, այնքան ավելի խորքային խնդիրներ են առաջ գալիս։ Ասուլիսին մասնակցել է Արտակ Խուլյանը։ Արտակ, ինչ մանրամասներ կներկայացնես։ Այո, Տաթև, ինչպես նշեցիր, այսօր հրավիրված ասուլիսի ընթացքում վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտնեց, որ օրերս հայկական կողմը ստացել է Բաքվի արձագանքները հայկական առաջարկներին, ըստ նրա որոշակի առաջընթաց կա, սակայն նա չմանրամասնեց, թե խոսքը ինչի մասին է, եւ միևնույն ժամանակ վարչապետը շեշտեց, որ ընթացքում բանակցությունների ճանապարհին իհայտ են գալիս որոշակի ֆունդամենտալ խնդիրներ, պրոբլեմներ, ըստ Հայաստանի առաջնորդի Ադրբեջանը փորձում է Խաղաղության հնարավոր համաձայնագրի միջոցով Հայաստանի նկատմամբ տարածքային պահանջներ պարտադրել և Արցախի ժողովրդի նկատմամբ ցեղասպանություն և էթնիկ զտում իրականացնելու մանդատ ստանալ, ինչը նա հայտարարեց, որ հայկական կողմի համար կարմիր գիծ է։ Համենայն դեպս դա մեր մեկնաբանությունն է, որովհետև հասկանալիորեն Ադրբեջանի առաջարկներում գրված չէ, որ սույն պայմանագրով Ադրբեջանը ստանում է Լեռնային Ղարաբաղի հայության նկատմամբ ցեղասպանություն իրականացնելու մանդատ և թույլտվություն։ Հասկանալի է, չէ՞, որ այդպես գրած չէ։ Սա մեր ընկալումն է, մեր մեկնաբանությունն է, որը բնականաբար չի կարող հիմնազուրկ լինել, այսինքն պետք է, եթե անհրաժեշտության դեպքում պետք լինի հիմնավորել, դա պետք է անհրաժեշտ է հիմնավորել, և եթե ես սա ասում եմ, նշանակում է, համոզված եմ, որ այդ հիմնավորումները կարող են բերել։ Հաջորդ խնդիրը, որը մենք տեսնում ենք, հետևյալն է, որ Ադրբեջանը փորձում է, հետապնդում է այնպիսի գիծ, որ ըստ էության մենք պայմանագրի, նույնիսկ ստորագրված պայմանագրի կատարման երաշխիքների համակարգ չունենանք, ինչը նույնպես կարմիր գիծ է մեզ համար։ Ինչու նաև, որովհետև մենք այսօր ունենք գրված, ստորագրված, հրապարակված փաստաթուղթ, որը չի կատարվում։ Խոսքը 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության մասին է։ Բացի բանակցություններից, Փաշինյանը խոսել է նաև 44-օրյա պատերազմում պատճառության պատճառների մասին, և ինչ է ասել այս մասին Փաշինյանը։ Դեպ կարելի է ասել, լաղմկահարույց հայտարարություն արեց վարչապետը, հայտարարելով, որ ըստ իրեն պատերազմի պարտության պատճառը 5-րդ շարասյունն է, ըստ վարչապետի 5-րդ շարասյունն է գործել Հայաստանի բանակում, և նա դա ասաց, որ այդ համոզմանն է եկել բազմաթիվ փաստերի վերլուծության արդյունքում։ Նա այդ համատեքստում շեշտեց, որ բազմաթիվ լրտեսության, պետական դավաճանության հողերը հանձնելու մեղադրանքներ են առաջադրվել, այդ թվում նաև բարձրաստիճան զինվորականների։ Հիմա այսօրվա դրությամբ զինված ուժերի նախկին 50-ից ավելի զինծառայողներ, այդ թվում սպաներ, այդ թվում բարձրաստիճան սպաներ, մեղադրվում են լրտեսության մեջ, պետական դավաճանության մեջ։ Ես չգիտեմ, Հայաստանում մարդ կա, որ մտածում է, որ այդ մարդկանց գլխին գործ են սարքել։ Եթե այդպես մտածողներ կան, դա շատ վատ է։ Այսօր մենք կալանքի տակ ունենք բարձրաստիճան զինվորականներ այլ հոդվածներով։ Արտակ, իսկ ինչ է ասել վարչապետ Նիկոլ Փաշինյանը առաջիկա բանակցությունների մասին, արդյոք այստեղ կա հստակություն։ Տաթև, լրագրողը վարչապետին հարցնում էր, արդյոք մոտ ապագայում կամ մոտ ժամանակները սպասվում է հերթական հանդիպումը Բրյուսելյան ձևաչափով։ Վարչապետը հստակություն չմտցրեց, սակայն հայտարարեց, որ այս ձևաչափի մեջ հայկական կողմը խնդիրներ է տեսնում, կրկին օգտագործեց այդ ձևակերպումը, ֆունդամենտալ պրոբլեմներ, քանի որ ըստ վարչապետի այդ ձևաչափով հանդիպումներին տարբեր պայմանավորվածություններ են ձեռք բերել, թվեր էլ այդ թվում նշեց, սակայն դրանք չեն իրականացել, և հայկական կողմը ներկայացրեց հայկական կողմի ակնկալիքը այդ ձևաչափից։ Հիմա ո՞րն է մեր վերաբերմունքը բրյուսելյան ֆորմատի նկատմամբ։
մեր վերաբերմունքը հետևյալն է։ Մենք ասում ենք, մենք համաձայն ենք այդ ֆորմատով աշխատանքը շարունակելու, բայց եկեք ուրեմն այն ինչ որ պայմանավորվել ենք, սկսենք կետ-կետ պայմանավորվածությունները իրագործելուց։ Որովհետև եթե 10-ից ավել պայմանավորվածություններ կան ու դրանք չեն իրագործվում, ինչ իմաստ ունի նոր բան պայմանավորվելու շուրջ աշխատանքը կատարել։ Շնորհակալություն, Արտակ։ Իմ գործընկեր Արտակ Խուլյանը ներկայացնում էր վարչապետ Նիկոլ Փաշինյանի մամուլի ասուլիսի մանրամասները։